Դե քանի որ այսօր վակիրակին սկսեցինք երաժշտությունից խոսելով, քննարկեցինք տարբեր համերգները, որոնք տեղի ունենալու ցավոք սրտի ոչ Հայաստանում, բայց հուսանք Հայաստանը մի օր կգա օրինակ Sting-ը կամ Roger Waters-ը կամ Elon Musk-ն խոսում։ Բոլորն էլ թող կան, բայց Հայաստանում կան համերգներ, լինում են համերգներ։ Հայաստանում լինում են շատ հաճելի համերգներ, լսել եմ, որ Sting-ի հետ են բանակցում, բայց ça ոչ ճշգրտված ինֆորմացիա է, հենց որ DJ-ների մասին նյութ տվեցինք, մեր տաղավարումը Սերժոն Բարի լույս, Սերժո։ Բարի լույս, Սերժո։ Շնորհակալություն, որ եկել եք։ Դժվար էր Կիրակի օրը արթնանալ այս ժամին։ Չէ, արդեն այս վերջի շրջաններում էլ դժվարություններ չկա, մի քիչ գրաֆիկը փոխվել է։ Լավ։ Լավ, եւ ի՞նչ եք անում, ինչով եք զբաղվում հիմա։ Առհասարակ հենց հիմա։ Երաժշտության։ Դե երաժշտության մեջ ինչպես միշտ խառը եւ երաժշտություն գրել եւ համագործակցել եւ մեր պրոյեկտները ընկերների պրոյեկտները բոլորը միասին աշխատում ենք որ նոր մատերիալ եւ այս տարվա վերջ եւ մյուս տարվա սկիզբ փորձենք արդեն ասացիր որ գրաֆիկը փոխվել է վերջերս այսինքն այլ գիշերը կամ առավոտը մինչեւ ժամը 5-ը չեք նվագում ոչ մի տեղ ես անձամբ վերջի շրջանում մի քիչ փոխել եմ ավելի շատ հատկացնում եմ ժամանակ ստեղծագործական հիմա ավելի ու ստուդիայի վիճակին պլյուս եթե ինչ-որ տեղը նվագում եմ փորձում եմ լայնափում մինչև ժամը 3-ը տեղավորվել հետաքրքիր ոչ այդքան քեզ երևի թե դուր եկան ինֆորմացիա էլ այսօր ունենք այն մասին որ երաժշտությամբ զբաղվող մարդիկ 25 տարի միջինում ավելի քիչ են ապրում քան երաժշտությամբ չզբաղվող մարդիկ սա երևի թե ուղիղ կապ ունի կյանքի գրաֆիկի հետ հավանաբար իսկ ոչի հետ կապ ունի երաժշտական թե չէ ենթադրում եմ որ դասական երաժշտությամբ զբաղվող մարդիկ չեն մտնում այս տոկոսի մեջ դե ես չի որ ուրախացնող փաստա բայց կարծում եմ չգիտեմ երաժիշտները միշտ ու ապրում են այս օր հիմա այդ ենթուզիազմը դնում են այդ ամեն ինչի մեջ եկեք վատ բաների մասին չմոռանաք եկեք վատ բաների մասին ինչ կա ժամանակ են ինքնաթիռներում անցկացնում էլեմենտար հա օրինակ չգիտեմ Sting-ը չնա Sting-ը շատ առաջ կսկսում ասես որքան շատ ես խոսում Sting-ից դու հունվարին գնալու ես Sting-ի համերգի ես զգում եմ արդը լավ վատ բաներից չխոսենք խոսենք լավ բաներից շատ կարճ պատասխանեցի իր ընկերների հետ նախագծերի եւ այլն բայց մենք ուզում ենք բոլոր ճակերտները բացենք մեր եթերից Օրինակ մի քանի հոգի, շատ սիրված նախագիծ, ես ինքս էլ շատ սիրում եմ ու հաճախ համերգներին ներկայ եմ լինում։ Պաստարով աղջիկը մի քանի հոգի այլ, ով իմ անեն է։ Եթե նկատել եք։ Լավ։ Լավ, ես եմ, իսկապես շատ սիրում եմ ստեղծագործությունները, առաջիկայում կան համերգներ, նոր ձայնագրություններ, նոր տրեքեր եւ ինձ զգացողություն է, երբ ամբողջ դալիճը, երիտասարդությունը սկզբից մինչեւ վերջ երգում է անգիր երգը։ Դե մի քանի հոգու հետ կապված ամբողջ ամառը մեր մոտ խիտ էր համերգային ծրագրերով, թե Երևանում, թե Երևանից դուրս տարբեր քաղաքներում։ Ու արդեն մենք էլ գիտենք, որ ամառվա վերջ, սենց այսպես ասած, մի քանի ամիս պերերիվ ենք վերցնելու համ անհատական գործունեության հետ կապված, համ ուղակի այս պայդրությամբ աշխատում ենք իհարկե այս տարբեր բոլորի տարբեր զբաղվածության պատճառով տղեկի մի քիչ դանդաղագնում, բայց նոր ալբոմի նախապատրաստական աշխատանքները երաժշտության բիթերի անում ենք։ Նոր ալբոմ սպասվում է։ Սպասվում է։ Սա շատ է ոգևորում երկրպագում։ Սպասվում է, իհարկե միգուցե միանգամից ասեմ, որ չհարցնեն, իսկ երբ դեռ չենք կարող ասենք, այ հիմա շուտով եւ այլն, բայց Խմորումները կան։ Խմորումները կան ու անընդհատ լինում են։ Կարող եմ ասեմ, որ ունենք գրեթե պատրաստ առաջի սինգլը։ Արդեն ցանագրությունները եղել են բոլորի կողմից տարբեր տեղերից։ Այդ այս մարսնեի առաջ Էջիլն էր Ամերիկայում, հիմա Միշոն Ամերիկայում, բայց չէ, շատ օպերատիվ կերպով աշխատել ենք ու առաջի սինգլն է, որտեղ ոչ մեկ բոլորը ներկա են։ Ու աշխատում եմ mix master-ի վրա, շուտով արդեն դա այդա կտանք դատին։ Շատ շուտով։ Շատ շուտով։ Շատ լավ։ Սպասենք։ Այդ մեկը շատ շուտով։ Սպասենք single-ին, single-ից հետո սովորաբար տրամաբանորեն հետո ալբոմներն են առաջ գալիս։ Արի մի հատ ցենց շատ վախենալու բան ասեմ ու հարցնեմ։ Հիշես քանի տարի է դու ես ամեն ինչի մեջ ես։ Եթե հաշվի առնենք Հաշվի ու զարմացի։ Հաշվի եւ հիշիր։
Hașvi Arnelov, hai te rechi jamana ca hatvat să ieva levele, arten dacă le dimot arapes, asne, eu tot care. La, visnahkan, ai, porta resovorel, ai scăzbiți patmec, Sergio, e masi. Sovorel în fiscult institutum. Ba, era așa. Visnahkan, institut. Sat de prost. Sat novai, da. Torbajin. Harvat în gorti. Iski chiar voci car concret vor să iromeș de vagel te, unde ramen nici pete ne vagei. Ce unde aveli iski zbiș duans numes xilafoni, bajin clasic, compozitor ne riste așa gurtițional, he to vibrafon e vale vale, verci ierevi ierku tarin, hai te cam schal nu mai la cam și marten harvat să ingorțic ne, u verciom hanz numes masna gita cam. Iski imatanu nes harvat să ingorțic ne, rinci vor zevo electronain, miguțe. Ce harvat să în ciunem, unem bong, ai spus asaț, baiț et harvat să în gorțic ne ricea naparov, ce am tarve heto gnațel, baiț iar că tira pe tumă. Mink gite în gira canon, vor hen să ai baj nume să vor el, umă tați mink, ca ne vor meri răște ca n-am chiu num ca gorțic, că inciu ci porțel veri șerman cu țean tarinere. Ce gite în vânt să stați fi? E că porțeni. E te demces, iar că porțeni. Porțeni. Și at ca și mai beat în sima live, Sergio i comit. Da, da, o barbă. Când trebuie, Sergio John. Am ețiș, am patrastiți. Sirele era stadiul tău, el mesmo te tacă. Ești improvizație, tege unenum. Ai să amene, menga, că este Armana cartsmen mescneri. Armana to շատ խիստ չդատի. Շատ խիստ չդատի. Billy Cobb-ն է նվագելի դեպ հենց այս հարվածային գործիքների. Այո, դա Armana դեպ ասում է, սա երևի թե միակ մարդկանցից մեկն է. Ու ես թույլ կտայի, բայց երկրորդը Սերժոն է, Արման ջան. Խնդրեմ. Ես կարամ փորձեմ իմիտացիա անեմ մեր վերջի մի քանի օկու բիթի հարվածային մասը. Անոնսը անոնսը մեր եթերում ու մի քիչ մի փոճոր խնդրեմ եթե կհիշեմ ու սենց իշտոր շատ լավ է օքեյ մերսի շատ դիջեյ Սերժոն է մեր շատ ծավալվում է Սերժոն է մեր տաղավարը մայր շատ գաղտնիքները Չբացենք, իսկ ինչպես է կոչվելու այդ սինգլը, դա կարող ես ասել, թե ոչ։ Մի քանի տարբերակ ունենք անվան, ես չբարձրաձայնեմ, քանի որ տեքստերի հեղինակները դեռ ընթացքի մեջ են, իրանք կասեն, իրանք Խոսենք։ Այս տարիների ընթացքում ինչ զարգացում է ապրել այս մշակույթը ու ասում են նաև, որ շուտով արհեստական բանականությունն է անելու այդ գործողությունը, այդ մասնագիտությունը գնալով վերանալու է, ինչ կասեք այս մասին։ Ես մի քիչ դրա այդ համաձայն չեմ, որովհետև արհեստական բանականություն ամեն ինչի մեջ են ուզում, հա, օգտագործեն։ Մեր կուլտուրայի դեպքում իհարկե աճը շատ մեծ է համեմատաբար, դա պայմանավորված է եւ ինտերնետով, որի միջոցով եւ ստիլիստիկաներն են իմանում ոճերը, հա, ընտրում են նոր դիջեյները եւ այլն եւ տեղերը եւ մեր մոտ փաստորեն կան տեղեր, որտեղ որ մատուցվում է հատուկ այդ ոճի երաժշտությունը, ասենք մարդիկ կան, որոնք հավաքվում են, գիտեն որտեղ որ տեխնո է, միշտ ինչում գնում են այդտեղ, մի խոսքով տարանջատումներ կան, որոնք նպաստում է այդ կուլտուրայի զարգացմանը, պլյուս վերջի շրջանում բավականին լուրջ ներկայացուցիչներ եկան Երևան։ Հատուկ փառատոններ են անցկացվում։ Եվ փառատոնի առումով եւ ասենք անհատական իրանց հրավերքներով որ եկան ու արտիստներ եղան ես վերջերս, որոնք նույնիսկ ես ընկերներ ունեմ, որոնք Գերմանիայում են ապրում եւ այլն, որ ինձ պատմեցին, որ այդ արտիստների ներկայության հետևանքով էստեղ իրանց մոտ բավականին լուրջ, ну, ասենք հնչում է արդեն Երևանի ու Հայաստանի անունը, որ լուրջ բաներ է կատարվում։ Դե Circle-ը գոնե հիշենք, հա, որը շատ Circle-ից մինչև դրանից հետո, չգիտեմ, ասենք վերցրած Նինա Կրավիցին, Բորիսին, Վիլլա Լոբոսին, իհարկե իրանց համար կոնկրետ էս վերջի ամենապիկ, հա, ու իմ համար էլ իրականում Ջեֆ Միլսներ, որը ընկերների կողմից իմ լավ կամպանիայի հրավիրվեց ստեղ, դա փորձ էր ու շատ լավ է, որ այդ ամեն ինչը Շարունակվի, որտեվ դա մենակ DJ-ինգի մասին չի, դա այդ կուլտուրայի, դա մարդկանց փոխհարաբերությունների շփման, քանի որ իրար,
Ոչ թե լավ մարդիկ չեն գնում, չէ, ճիշտ հակառակը ես կասեմ, որովհետև դա երաժշտության մի տեսակ է, որը որ ամբողջ աշխարհում է, դա ընկալումից է գալիս, հա, այսինքն այդ երաժշտությունը, DJ-ինգը եւ այդ կուլտուրան, այդ ամեն ինչը բացարձակապես կապ չունի, դա գալիս է անհատական մոտեցումից, դա ընդամենը տեղ է, որտեղ հակառակը նպաստում է նրան, որ մարդիկ հավաքվեն ինչ-որ հետաքրքիր իրադարձության շուրջ շփվեն տարբեր երկրներից ծանոթանան, բայց միշտ հարց է ցագում, ասում են օրինակ ինչի է ենթադրենք Իբիցայում այս ամբողջ այսքան ժողովուրդը բան, դա Իբիցայից կոնկրետ չի, այդ մարդիկ հավաքվում են իրար հետ իրար պոզիտիվ էներգիա տալու, նոր բան իմանալու իրար մասին, երաժշտություն լսելու, լավ ժամանց ամորանալի ունենալու, հետ գալու, այլ ոչ թե գնում են այնտեղ, ասենք 90-ականների, ասենք, ինչ որ տենց գնակո, այսինքն ով կա բամանես, այսինքն տեղը կապ չունի, դա գալիս է մարդուց, եթե դու գալիս ես այդտեղ, արի բարի դրացիական նպատակներով ու լիքը լավ բան սովորել։ Բայց վերջերս մեզ մոտ շատ փոխվել է այդ ամենը։ Այո, իհարկե, ոնց էլ դու ուզենաս կամ ոնց էլ չուզենաս, ժամանակի հետ քայլել պետք է։ Ու բնականաբար ցանկացած բան, ցանկացած բնագավառ ունի եւ իր մինուսները։ Դրա համար մենք միշտ փորձում ենք կենտրոնանալ մինուսների վրա ու չգիտես ինչի մեր վրա վերցնել մինուսները։ Այն ինչ պետք է սովորել որն է պլյուսը, ու մենք էլ սովորացրենք, որ այդ մինուսները հետ գործ չունենք։ Եվ մի տեսանյութ հիմա մեր ռեժիսորին քնտրեք միասնի, քո համագործակցություններից մեկն է, քնտրեմ մեկնաբան էս Արևիկ Գևորքյանի հետ համագործակցությունն է։ Եվ ունեք։ Միացնեք տեսանյութը։ Չեմ ահա, խնդրեմ այն գնաց։ Ես չեմ փնտրում սեր։ Այն իմ ներսում բաբախում է։ Ինչպես սիրտը։ Եվ ինչպես ալիքները ծովի։ Ես չեմ փնտրում սեր, ես քեզ եմ փնտրում։ Շատ հետաքրքիր ֆորմատ, հա, էլեկտրոնային երաժշտություն, պոեզիայով, կարծես թե ես Հայաստանում չեմ հիշում նմանատիպ բան։ Իմ համար էլ էր առաջ անգամ, ինչ որ տարատեսակներ միշտ տեսել եմ, բայց դրանք ավելի շատ նման էին գովազդի ինչ որ մի ապրանքանիշի կամ ինչ որ բանի հատուկ, որ կան կարճ վիդեոները, առաջարկը ստացա Արևիկից ու ծանոթ չէի այս գործունեությանը իրա, նայեցի, շատ հավանեցի մնացած բոլոր աշխատանքները, նախ ինքը իմ համար ոչ կոմերցիոն էր իրականում, հա, որ ինչ որ պոեզիա, երաժշտություն, գեղեցկություն, ինչ որ էսթետիկայի խառնուրդ, հաճիկով համաձայնվեցի ու շատ ուրախ եմ ես համագործակցության համար։ Շարունակական է լինելու։ Գալիս էի դրան, ինչ հիմքում Արևիկը դարավ լավ ընկերը ու մի հատ էլ իմ անհատական տեսահոլովակի մեջ ես էլ հակառակ հրավեր արեցի Արևիկին, որպեսզի միասին աշխատենք։ Մի փոքր պաուզա եղավ, բայց շարունակելու ենք ու այդ արդեն եկող տարի կունենանք։ Շատ լավ, նաև խոսենք, քիչ առաջ խոսեցինք, հա, որ աշխարհահռչակ DJ-ները վերջին շրջանում եկան Հայաստան, ինչ ուրախալի է, բայց բնականաբար կան նաև էլի շատ սիրելի ու աշխարհահռչակ DJ-ներ, որոնք դեռ չեն եկել Հայաստան, բայց մենք ունենք երբեմն հնարավորություն գնալ նրանց համերգների, ում հետ կուզեիր նվագել կամ ում համերգին կուզեիր ներկա լինել։ Ում համերգին կուզեի ներկա լինել։ Ես top 5 ասենք ցանկ ունեմ, այսպես ասած, որոնց կուզեի, որոնցից մեկը հենց Jeff Mills-ն էր, որը որ ասում իր ոդկով եկավ։ Ունեմ իհարկե ցանկություն, օրինակ անգլիացի John Digweed կա, էլի ոչ նոր է ինքը, բայց իմ էլի կումերներից է, որ կուզենայի տեսնեի։ Ընդհանրապես հիմա այնքան տարատեսակ էլեկտրոնային ոչ միայն DJ-ինգի հետ կապված, այլ էլեկտրոնային էքսպերիմենտալ լայվ բենդերի հետ շատ-շատ կա, որ շատ բան է կատարվում, որ եթե ուզենաս հետևես ու ներկա գտնվես, կա իհարկե։ Չգիտեմ, եթե ամեն ինչ լավ ստացվի, օրինակ Իբիցայի լավ իվենթներից լավ լայնափով կուզենայի արդեն հաջորդ տարի սեզոնի բացմանը լինեի, ոնց որ
Չեն թողնում էլի։ B2B հարցը բաց թողեցիր, երևի թե միտումնավոր։ B2B-ն երբ որ երկու DJ-ը իրար հետ աշխատում են, հա, հերթով միացնում են տրեյքերը, այստեղ շատ հաճախ մեր լեգենդար Չախոյանի հետ է այդ B2B-ները անում։ Մենք պրոյեկտ ունենք միասին, Dopia կոչվում, ինքը երևի արդեն 10 տարի կլինի, ու 9-10 տարի կլինի, շատ հաճախ չենք ելույթ ունենում, բայց դե Արամյա Չախան միշտ հաճելի է ավանդորդ ձայն։ Չախանին չես ուզում ասես, թե ում հետ էլ կուզեիր B2B-ի աներ, եթե ոչ է իրականում սենց դժվար է միանգամից ասել, բայց իհարկե փորձ ունենալ ցանկացած աշխարհահռչակ ինչ-որ կամ լավ մասնագետի կամ լավ արտիստի հետ, իհարկե շատ են, ինքը մի հոգի չեմ կարող առանձնացնել, ասեմ, այս մի իրոք կա։ Դու ոչ միայն DJ ես, այլ նաև պրոդյուսեր ես։ Հա, առաջին հերթին երևի թե պրոդյուսեր ես, եւ երևի թե սա մի քիչ քո գործը ավելի հեշտացնում է ու ինդիվիդուալացնում է նույնիսկ ձեր նվագների ժամանակ, որովհետեւ դու կարող ես նաև քո գրած եւ բիտերը, հա, եւ տրեքերը նվագես։ Կա չէ՞ այդպեսի բան։ Կա իհարկե, այնտեղ նույնիսկ այնքանով ատալա, որ դու չես ներկայացնում այդ տրեքը կամ չես ներկայացրել երբեք կամ այդ գործերը ու տեստ ես անում այդ ժամանակ առանց ասելու թե քոննա թե չէ։ Ու արդեն դու քո մոտ գնացում ես, այս մեկը լավ էր, ես լավ չէր, ես մասը լավ չանցավ, այդ առումով պլուսեր կա էլի։ Այդտեղ ռելիզ ես անում արդեն սխալների ուղղով։ Նաև վերջերս թողարկեցիք ինձ համար ամենաթանկ երևի թե տեսահոլովակներից մեկը Արտյոմ Մանուկյանի, Շուշան Պետրոսյանի հետ դռները։ Նոր տարբերակը նման նոր հետաքրքիր քավերներ կլինեն առաջիկայում։ Ես ճիշտ ասած հիմա մի հատ էլ անհատական նախագիծ եմ նախատեսում, որը էլի 10 տարի առաջ կիսատ մնաց, ուղղակի 2-3 երկ դուրս եկավ, կոչվում է Սերժոս 11 Beats, որտեղ որ 11 իմ անհատական բիթերն են հրավիրված արտիստների ամեն մեկի համար աշխում, ասենք էլի եւ հիփ-հոփ եւ R&B եւ pop, ու որտեղ որ նախատեսել եմ մի 2-3 հատ cover սարքել արդեն ունեցած հայկական գործերի վրա, ինչ տիպի կլինի եւ ում հետ կլինի դեռ չեմ կարող ասել, բայց այդ նախագծի շրջանակներում հաստատ կլինի։ Դա էլ էլի եկող տարի։ Հիփ-հոփ ասացիր, հիփ-հոփից առանձնացնենք ռեպի իր բաղադրիչը, ուղղակի ես որքանով հասկացա, մենք էստեղ մի քանի հետաքրքիր լուսանկարներ ունենք, որ մեր ռեժիսորները ուզում են եթեր վերարցակեն։ Ես հիշում եմ հայ տղերքի ձեր առաջին համերգներից մեկը, եթե չեմ սխալվում, տեղեր ունենում հանրապետական հիվանդանոցի հարևանությամբ մի այգի կա, մեծ համերգներից մեկը, այսպես ասեմ, հա, մի քանի ավտոյով եկաք, ճիշտ հիփ-հոփ ֆոջի մեջ, ստայլի մեջ, կարոտում ես այդ ժամանակները հայ տղերքի։ Հա, իհարկե, այդ մենակ ռեպի, հիփ-հոփի մասին չէր հայկական, որը ուղղակի ոչ թե չկար, տենց եղավ, դա ընդհանուր տարբեր փող հարաբերությունների ընկերության ժամանակահատվածի երաշխտության կոնֆլիկտի մի խոսքով մեծ էր։ Եվ քանի որ ասցիր, այս նկարը վերջերս հրապարակել էիք այդ Հայկոյի հետ, ժամանակին խոսում էին, որ ինչ-որ կոնֆլիկտ կա, բայց կարծես թե ժամանակը ամեն ինչ իր տեղը դրեց, հա։ Ժամանակը, հա, դրեց ամեն ինչ իր տեղը, հիմա բնականաբար ամեն ինչ լավ է, իրականում կարծեմ այստեղ պատահական հանդիպեցինք, բայց էլի բարբերաբար հանդիպում ենք, շատ նորմալ, ամեն ինչ իհարկե շատ լավ։ Հա, հետաքրքիր ժամանակահատված էր, որը թռավ շատ արագ, շատ սենց խառը ու լավ։ Եվ չափազանցրած չենք լինի, որ ասենք, որ այդ ժամանակ դուք նոր փոքրիկ հեղափոխություն արեցիք երաժշտական աշխարհում, որովհետև այդ մակարդակի հայկական ռեփ չկար եւ դուք այն բերեցիք։ Ինքը հայկական ռեփ կոչվածը որպես հիփ-հոփ կուլտուրա, որպես այդպեսին չկար, կային փորձեր, որոնք որ եղել էին տարբեր նախագծերի շրջանակներում, բայց հենց նման հաջողությամբ չկար, բայց հենց հիփ-հոփ պրոյեկտ, որը որ համերգներ, ալբոմներ, այո, սկսեց խոսալ այնս բաների մասին, որ ուղղակի հարիջ չէր այն ժամանակ եւ այլ եւ այլ, եւ հետո դա դարձավ համերգներ, դարձավ եւ այլ եւ այլ, հա, չէ, չկար, ու զարմանալին այն է, որ ամենահաճելին, որ մի քանի հոգի նախագծերի ժամանակ, ասենք, համագործակցում եմ նաև իրեգեր, իրեգեր տղեկ հետ, հիմա որ համերգներա լինում, իրոք նոր սերունդը, շատ նոր սերունդը, անգիր գիտեն այդ երգի բառերը, որը որ ամենամեծ կոմպլիմենտն է այդ ամբողջ քո
arăți așchatanki. Mane doi la angiri. Ies el. Hai te gărci album angiri, gîtem bolor ierkere caroghe angiri ierkere lizca pe șad de smei. Himal micani ok, u ieri gări. Ki înș pe snește. Cer pastar ne rovai te. Ie fi mane fa magurt acțumes Hli, ie delit, ie DJ Sergio, pe si ieri na magurtica. Es am agorțat cum am hamergain formatul avelișat, miasin ieluite încă un anum, de ursecaf irans nor single, baiți etech, nu, ter, era așa ca am agorțat și sunt ciunec, baiți în are că noriți nor na hagița patrastum, vor te hastat cu nanac, miasin, am atârin șor mi ban, cam ieri cu ban. Am popelov, ai serva zruise, care au venit ca să canal, rect vagan, bavacanin, stăsa gursa cam burne, linelu, ches hamar, sergio, menkel, vina cana, barai, damele, sirov, călusavaneng, cu canerca esneng, nu e tare. Baiți mici avartele, menk, patrastele, hah. Nu știu ce ghitez, ismen ghitez, gor du ghitez, vor te dumi ștete, vom mes weekend neri, n-arabot lui soi. Aio? Aio? Mi pokri ghirar și tacan harța huzen, ches hamar patrastel, meci gor sunt chernere, ci și nasați mes hamarele, ana, când cal, mai ierekov, porțin, pokri gușakir meredil, havan chestel, ochi, e te gușakir meredium, pare rog, e keren din om, e pisicata ca ce vor, DJ-in mote numele nostru, mi-a dat pare rog, e keren din om. Baiți, mezmot, ai sora, ai steh, pare rog, e keren. Baiți, hai ni ieri, keren, hai ni steh sa gortuțiune. Co, co, gorsne gușakel parza peste vor DJ-ne nevagum. Nici parte, bă, are porțe. Iesel cocnem, că este iar că. Ies cocnem, este insușen. Aganji, sfără, vedem dușmal. Dar oamenii am DJ-i anul. Deci, aracină. Araci te veți, araci te veți. Este ca un cișpat ascană, gone imana. Ha, cișpat ascană. Tiesto, este pe cișpat. Este banii. Ha, hei, imana, înțeles. Tiesto, araci, este foci, meci ce era, etc. Ce? Tiesto, nu, norsk se luja, amana, că șat, hai, ni, amana, tank, trans. Da, faci orice pe snake-ove, faci orice. Ես ասեմ, որ ես այս հիմիկվա այս տեսակի մեյնստրիմից միգուցե պասիվ եմ շատ։ Մենք էլ ճիշտ ասած, երբ է սխալ մի քիչ բաները ընկնել, բայց ոչինչ, Արմին վան Բյուրենն է սա ինձ հուշում են, եթե չեմ սխալվում, եղել է Հայաստանում։ Հա, Արմին վան Բյուրենը եղել է Հայաստանում, Տիեստոն չի եղել, չէ՞ ձեզ։ Իվ Լարոկն է եղել, դա հիշում եմ։ Հա, հա, դա հիշում եմ։ Լավ, հաջորդը։ Ուշում, Sound-ով երևի նմանա մեր լավ ընկերներից Արմեն Միրանը։ Այո, այո, Արմեն Միրանին իհարկե մի անգամ ճանաչեցինք, շատ շատ հայտնի DJ ամբողջ աշխարհում, այստեղ էլ շատ հաճախ լինում է։ Իրա, այ իրա, քանի որ իրան լսում ենք բացինալից որ ընկերներին լսում ենք երաժշտությունը, Sound-ը արդեն գիտես։ Եվ ոչն էլ ավելի հա մոտիկա։ Լավ, հաջորդը։ Սա սա գիտես դու։ Հայկական, այո, 70 քանակի։ Հա, բայ, ես ուղղակի Անազյոնը մոռացա։ Նայ, կա Գյորգի Մինասյան, եւ կա Համլետ Գևորգյան։ Չեմ իշխում։ Միքսում ենք։ Ես կարծեմ ավտոյի մոտ էր նկարը, մեքենայի մոտ, չէ՞ կարծես։ Այո, այո, միքսում ենք Համլետ Մինասյան։ Համլետ Մինասյան, ճիշտ է։ Այո, շատ։ Իդեպ, ոսկով գիտեի։ 70-ականների ստեղծագործություն է, բայց ասա սաունդով ճիշտ կարծում եմ, որ վերջերս կարող են լավ տեղ տալիս հիմա, որ կարելի է վրեն։ Հա, աշխատել։ Զավալվել։ Գուցե եւ ինչու՞։ Գուցե եւ ինչի՞ չէ։ Էլի ունենք թե ոչ։ Վերջ, չունենք էլ։ Տեսնա շնորհակալություն Սերժո, որ Կիրակի սկսեցիր մեզ հետ, հուսանք լավ Կիրակի կունենաս, բարությամբ, ինչպես քիչ առաջ խոսեցինք, բարությունը պետք է շատ լինի մեր կյանքում, պլյուսները թող շատ լինեն, մինուսներին հանենք եւ դուրս նետենք սենյակից, պատուհանից, մի խոսքով, բարի լինենք, սիրենք իրար ու լավ երաժշտություն ստեղծենք։ Այո, բոլորին լավ Կիրակի։ Շնորհակալություն եւս մեկ անգամ Սերժոներ, մեր հյուրը, սիրելի հեռուստատեսողներ, լսեք լավ երաժշտություն եւ ոճը կապչունի, կարեւորը որ որակը տեղը լինի։